Այս աղցանը առաջին հայացքից գրավում է իր գեղեցիկ տեսքով, իսկ փորձելուց հետո նուրբ ու հարուստ համով։ Այն կարող է դառնալ թե ամենօրյա և թե տոնական սեղանի զարդը։ Բաղադրիչներից մեզ հարկավոր է մեկ ամբողջական հավի կրծքամիս, որն էլ հարկավոր է այսպես բարակ և խոշոր շերտերի բաժանել։ Կտրելուց հետո տեղափոխում ենք հարմար ամանի մեջ, որպեսզի համեմենք։ Համեմում եմ աղով ըստ ճաշակի, մի փոքր սև պղպեղով, ավելացնում եմ մոտավորապես 2 ճաշի գդալ սոյայի սոուս և 1 ճաշի գդալ բուսայուղ, խառնում եմ, թողնում 10 րոպե, որպեսզի մարինացվի։ Այնուհետև տապակի մեջ բուսայուղ եմ լցնում, մի փոքր տաքացնում և ավելացնում նախօրոք մարինացված կրծքամիսը։ Խառնում ենք և կափարիչով ծածկում, որպեսզի եփվի։ Եփելուց հետո վերցնում ենք կափարիչը և սկսում տապակել։ Երբ արդեն մի փոքր կարմրում է, կրակն անջատում ենք, վերցնում կրակից, թողնում մինչ հովանա։ Այդ ընթացքում կտրատում ենք 1 կապ հազարի տերևները, որը նախօրոք ես լվացել եմ։ Կտրատում ենք մի փոքր խոշոր և տեղափոխում խորը ամանի մեջ։ Կանաչիներից մեզ հարկավոր է մի քանի ճյուղ սամիթ և նույնքան համեմ, որը այսպես պետք է մանր կտրատել։ Կտրատելուց հետո ավելացնում ենք հազարի թերթիկներին։ Բաղադրիչներից մեզ հարկավոր է նաև 2 հատ լոլիկ, որն այսպես կիսում եմ երկու մասի և հեռացնում պոչի հատվածը։ ԵՒ այսպես կտրում ենք մի փոքր խոշոր կտորներով և տեղափոխում ենք աղցանամանի մեջ։ Մեզ հարկավոր է նաև 2 հատ պղպեղ, որը այսպես երկար ձողիկների ենք բաժանում, որից հետո կրկին տեղափոխում ենք աղցանամանի մեջ։ Անհրաժեշտ է նաև մեկ խոշոր վարունգ, որը նույնպես կտրատում ենք ձողիկների տեսքով և կրկին տեղափոխում աղցանամանի մեջ։ Անհրաժեշտ է նաև մեկ ավոկադո, որը հեռացնում ենք կորիզը և գդալի օգնությամբ հեռացնում կեղևը, որից հետո ես կտրատում եմ այսպես կիսալուսնաձև։ Ձևավորելու համար մի կողմ ենք դնում մի քանի կտոր, իսկ մնացած մասը տեղափոխում աղցանամանի մեջ, որին էլ ավելացնում արդեն հովացած հավի կրծքամիսը։ Վրան ճզմում կես լայմի հյութ Աղցանը համեմում եմ մի փոքր աղով և ավելացնում 50-ից 60 գրամ բուսայուղ։ Խառնում ենք, որպեսզի համերը տարածվեն, և տեղափոխում մատուցվող ափսեի մեջ։ Ավելացնում մի փոքր քերած պանիր։ Ձևավորում ենք ավոկադոյի կտորներով և մի քանի հատիկ դդմի սերմով։ Եվ վերջում ստանում այսպիսի շքեղ աղցան։ Եթե հավանեցիք այս տեսանյութը, բաժանորդագրվեք իմ ալիքին, տարածեք և լայքեք։